Parior azațiunem jurul calelen gimri il răgroh neri aspare za cumbi recavar levon Barcelian și nacalen pam Barcelian. Eu mai spus gimri în menațele aranț ca capetip. Duc pata canțiun că hamare cu mandat nere vaire în denum Samuel Balasanianiu merza vor neri dem crea ca în gorț arut să luțe. Te voci fapta arte în pata canțiun și hamaru. Tran cu rachior în irahet poh ca pact fați. Ira da aștuțiun neren. Ef sa numane Balasanian tașinchi cohmiț, hul, pohochi. Iar că șateres că n-a hântre inc, vor vorbe rapara ca în hosclinej, bața de ruțiun, haitara ruțiun, to asulis, peste șbahta bașta ce ravief, caroiev celinel. Ai simt că în Balasanian tașinca, carahomem, vor turse calis, vor ce mai în chiumru avacanu cazmiț, ai le feranume ca ca canuțiunit în tanrapes. Ișeți ne vor cu sacțiunean anvanum ne hens ait pisim Balasanian tașing socialagan cu sacțiun ait khmbakutyun aintegh vorpes sharunakutyun Samuel Balasaniani hamainkain karavarman hamakarki ev patmutyan hima ast yerevutin ais megadranknerits heto khnnarkel en ev voroshel en vor chisht klini heranan khagakakanutyunits da arak hastatvi artaher tndrutyuneri zamanak kereva irenk masnaktsum en te voch Cuțe naiv, pana când a hasni cu sacțiun luțarelun. Vor hosen la afcălini, pa ce în hosum. Pambalas, ne rugăm pambalas, am hul boroc te gorțar, că vor, ai meng, că tu scăgan ca capetanist, tu chel, morațe, crea ca în gorțar. Am să zambuc cea pată când ar cum e în cait scenară, la grohnerov, corț în ghernerov, corțul meu vor gorțar, chi paragaiu, meng, este avali ahmucă, ce piti la seing. Գործարքների դեպքում որպես կանոն, չնայած Հայաստանի գործարքային ավանդույթը այդպես խորը չէ, ինչպես ասենք ամերիկյան կամ եվրոպական իրավապահների եւ մեղադրյալների միջև, ավելի խուլ է լինում, թեթև տեղեկություններ են լինում, մի որևէ պատճառով կերնային հրաժարական կտային, չէ ինքը իմանա, որ քրեական գործը կուլիսներում կլիներ գործը նախադրյալներ են եղել, գուցե քրեական գործը հարուցելուն էլ բանը չհասներ. Amiciapes ասեմ, որ ես այդ քրեական գործը լուրջ չեմ համարում, բազմիցս անցած երկու շաբաթվա ընթացքում արտահայտվել եմ հաշվի առնելով իմ ունեցած տեղեկությունները եւ իմ պատմությունը, երբ այդ տարիներին եղել եմ Գյումրու ավականո անդամ։ Հա, սա իմ իջերոց։ Ինչ չլինի, թե ես հալածյուղի տեղ եմ ընդունում քննչական կոմիտեի այդ պատմությունները հողերի, ապորինի, օտարման հետ կապված։ Դա է։ Ուրեմն ստացվում է այդ քրեական գործը ճնշում է մահակել լծակ է բանվարս։ Քաղաքական ճնշման իրավական բաղադրիչ է առայժմ, քանի դեռ ուրիշ տեղեկություններ չկան հրապարակված։ Ես հենվում եմ հանրային հեռուստատեսությամբ հրապարակված այն ռեպորտաժի վրա, որում քննչական կոմիտեի քննիչը բացատրում է գործեությունը, գծագրեր է ցույց տալիս, քարտեզներ է ցույց տալիս, ասում է թե մեղադրյալները ովքեր են եւ ինչու։ Այդ տեղեկությունների եւ իմ ունեցած տեղեկությունների համադրմամբ ես հասկանում եմ, որ այս գործը այդ ծավալով, այդ մեղադրյալներով, այդ մեղադրանքով եւ փաստերով եղած փլվելու է։ Ուրիշ բան, եթե եկուս մյուսօր նորանոր բաներ հանեն հրապարակեն, ասեմ, ես ներողություն եմ խնդրում, որովհետեւ պատշաճ չեք իրազեկել։ Այն ինչ իրազեկվել է այդ հաղորդման մեջ, բավարար չէ այս մարդկանց այդ մեղադրանքները ներկայացնելու համար։ Պարոն Բասեղյան, ստացվում է, որ սա կարող է նաև ընդհանրապես Հայաստանի ընտրական ինստիտուտը ստվերել, այո, գուցե բուն քվեարկությունը չի կեղծվում, բայց արդյունքների հետ իշխանությունը հաշվի չի նստում, երբ պարտվում է, ընդ որում սա արդեն առաջին դեպքը չէ։ Առաջին դեպքը չէ, Ալավերդի, Ախուրյան, Վանաձոր, Վանաձոր ինչ-որ միջափով, Վանաձորի դեպքում մի քիչ այլ է իհարկե, որովհետև այնտեղ համայնքապետ չընտրելու եւ պաշտոնակատար նշանակելու հանգամանքը կապված էր մասնակից քաղաքական ուժերից մեկի դատական հայցի հետ։ Այո, սա ստվերում է քաղաքացիական պայմանագիրը, ցույց է տալիս, որ ինքը չի հաշտվում իր պարտության հետ Հայաստանի համայնքների փոքր ամասնությունում։ Այդպես էլ է լինում, ասենք, պարտվում ես։ Պատճառները շատ խորն են, այդ պատճառների մասին էլ է շատ խոսվել, ես էլ եմ շատ խոսել, երբ որ դուք ընտրական համակարգը արմատապես չեք բարեփոխում, չեք մաքրում խաղացողների ֆինանսական կասկածելի դրությունները, կոռուպցիայի հետևից մարդավարի չեք պայքարում, ընտրություններին մասնակցում են շատ տարբեր խաղացողներ, ազգային ժողով մենք դրա պատկերը տեսնում ենք, էլի, հա, հիմա էլ դժգոհում են խորհրդարանական ընդդիմությունից։ Հետո նոր գալիս ես ընտրություններից հետո, փորձում ես ինչ-որ կերպ ավականո անդամներին տարհամոզել, որ ինքը
ճիշտ կլինի, որ այսինչ խմբակցությունում չլինի, եւ ճշմարիտ ապագան քաղաքացիական պայմանագրի խմբակցությունում լինելն է, 13-ը դառնում է 14, 14-ը դառնում է 13, Ալավերդու օրինակն եմ բերում, եւ համայնքապետը փոխվում է, բացի այդ օրվա նիստի ժամանակվա օրինությունից, տնանք մի կողմ մարդկանցներ չէին թողնում հավականու անդամներին նիստին մասնակցելու, կարող ենք ասել, որ այո, օրինական է եղել, բայց լեգիտիմության բավականին ցածր մակարդակով, իսկ հանրությունը դա տեսնում է, եկուս մյուս օր ընտրությունների ժամանակ հատուցվելու է դա։ Այդ իմաստով հնարավոր է նաև կառավարման ճգնաժամ առաջանա Գյումրիում, որովհետև կան խոսակցություններ, որ տրամադրված են եկող ամռանը նոր միայն ընտրություններ անցկացնել։ Ես լսել եմ պարոն Սիմոնյանի ինքնապուխ պատասխանները լրագրողի հարցին, օրենսդրական եղած կարգավորումների ոչ մի վերլուծություն ինձ շանս չի տալիս մտածելու, որ լուրջ է ամառը արտահերտ ընտրություն տնելը, այնինչ դա պիտի տեղի ունենա շատ ավելի վաղ, երկու դեպքերում կարող է լինել արտահերտ ընտրություն, եթե ավականին այնուամենայնիվ նիստ է գումարում մնացած անդամներով քվորում ապահովելով, դե դրա համար պիտի ընդդիմադիրներից էլ միանան անպայման, հա, այս թվաբանությունը բավականին ծանր է քաղաքացիական պայմանագրի համար եւ նման չէ Ալավերդու դեպքին, 11 հոգուն հարկավոր է ավելացնել եւս 6 հոգի խիստ ընդդիմադիր, ԿՊ-ին ընդդիմադիր տրամադրված քաղաքական ուժերից ապրելու երկիր, հանրապետական կուսակցություն եւ զարթոնք եւ 1 հոգի անկախ ավականու անդամ, շատ դժվար է պատկերացնել, որ 6 հոգի կճարի այս խմբակցություններից եւ նիստ կարողանա գումարել։ Եվ եթե երկու շաբաթ հնարավոր չի լինում նիստ գումարելով համայնքապետ ընտրել, արտահերտ նիստ պետք է լինի, իսկ եթե արտահերտ ընտրություն պետք է լինի, իսկ եթե այնուամենայնիվ նիստել հնարավոր չի լինում գումարել 3 ամիս շարունակ նիստեր գումարելու անկարողության դեպքում, ավականին լուծարվում է, նոր ընտրություն է նշանակվում, դա է մի ամառ չէ, այս մի դեպքում գալիս ստացվում է փետրվարի վերջ մարտ, իսկ եթե հանկարծ համայնքներություն կառավարությունը ցկցկի, չնայած օրենքի մեջ հստակ գրած է երկշաբաթյա ժամկետում արտահերտ ընտրությունները 30-ից 40 օրում, երկշաբաթյա ժամկետը պիտի լինի կառավարության տրված երկշաբաթյա ժամկետը պիտի լինի այն փաստի արձանագրումից հետո, որ մեկ նստաշրջանի ընթացքում 3 ամիս շարունակ նիստ չի գումարվել, աշնանային նստաշրջանը սեպտեմբերին 1 նիստ եղել է, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերին եթե նիստեր չգումարվեն, հունվարին պիտի կառավարությունը որոշի, որ արտահերտ լուծարի ներողություն ավականին, եւ ստացվում է փետրվարի վերջ, լավ, մարտ, բայց ոչ օգոստոս, չգիտեմ ինչպես են մտածել, իսկ եթե գնան արդեն փորձված ճանապարհով ժամանակավոր պաշտոնակատար նշանակել, ժամանակավոր պաշտոնակատարի հանգամանքը առաջացել է Վանաձորում այն պատճառով, որ ավականին դատարանի որոշմամբ իրավունք չուներ համայնքապետ ընտրելու համար նիստ գումարել, ավականու գործունեության առաջին գործը նոր ձևավորված համայնքի ղեկավար ընտրելն է, թափուր պաշտոնի դեպքում նույնպես դա դառնում է առաջին գործ, հրաժարվել է մարդը ինչ որ պատճառով, այս դեպքում օրենսդրությունը չի նախատեսում նման բան, այն ժամանակ նստեցին, մշակեցին, որ համայնքապետը նման լիազորություն ունենա այդպիսի դեպքերում, այս դեպքում եթե փորձեն նման բան անել, փորձեն ինչ-որ մի դատական հայց մոգոնել, դատարանը որոշում կայացնի, որ նիստ գումարել չի, կարող է այդ դեպքում փորձեն կիրառել այդ տարբերակը, սա շատ վարկաբեկող բան կլինի քաղաքացիական պայմանագրի համար, ինչ-որ մեկին նշանակել պաշտոնակատար, պաշտոնակատար լինելու ընթացքում համայնքը սնուցել ֆինանսական, նյութական, չգիտեմ, սուբվենցիոն, բազմաթիվ օժանդակություններով մարդկանց ցույց տալով, որ տեսեք, երբ լինում է քաղաքացիական պայմանագրից ինչ-որ մեկը կգործարվում, եւ այլն, եւ այլն, Գյումրիում վաղուց այդպիսի միամիտ մարդ չկա, ծննդատանը հենց ծնվում են, ծննդատանի մեջ գրվում է, որ ստեղ միամիտ մարդ չկա, բոլորը գիտեն դա, ճգնաժամ աղետ մաղետ չեմ պատկերացնում, բայց որ դեկտեմբերը դժբախտաբար կարևոր որոշումների կայացման ամիս է եւ համայնքի համար բյուջե, տարեկան աշխատանքային պլան ու ելի մի քանի շատ կարևոր փաստաթղթեր, այո, վնասելու է, եւ եթե այդ որոշումները չկայացվեն, նիստ չգումարվի, համայնքապետ չընտրվի եւ այլն, համայնքը կառավարվելու է նախկինում ընդունված փաստաթղթերով, նորմատիվներով, բյուջեն իր համամասնությամբ, սա ինչ-որ չափով վնասելու է, բայց քաղաքը այս իմաստով կոպված է, շատ մեծ ինչ-որ ակնկալիքներ կամ շատ մեծ ողբերգություն սրանից չի լինելու, այսինքն սրանով չեմ կարծում, թե քաղաքը վնասվելու է, մեկ,
Եվ չեմ կարծում, թե քաղաքացիական պայմանագիրը ունեցել է այսպիսի մի ծրագիր։ Գուցե հաշվարկել է, որ այս պահին այս բանը կարող է լինել ինչ ենք անելու այդ դեպքում։ Ալեն Սիմոնյանն ասում է, որ իմ աշխատասենյակում վարչապետի հետ քննարկել ենք, եթե ես ճիշտ եմ հիշում խոսքերը, ամառվա մասին է խոսում, բայց լավ կլինի առիթի դեպքում հարցվի, թե ինչպես է կելի ամառը հաշվել։ Մենք էլ հաշվել գիտենք եւ օրենքները նայում ենք, չի ստացվում ոնց որ թե ամռանը եւ ինչ կարիք կա քաղաքը թողնել առանց համայնքապետի 8 ամիս շարունակ, եթե մտքների չկա այն ձեր ասած սցենարը, թե ժամանակավոր պաշտոնակատար մի կերպ տեղավորենք, տեսնենք գլխներից ինչ է գալիս։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիրը համարում է, որ իրեն ձեռնտու չէ արտահեր տնտրություններ, հազար ու մի գործ ու տարդու ցավ կա, բայց թե ինչ է անունը, շախմատում շախ ես տվել, մի պտի շախի տագիս դուրս կաս, դու ես որոշել մեղադրանքը ներկայացնել, ենթադրվում է, որ ինչ-որ բաներ խոսվել է, հասկացվել է, Պալասանյան Թաշինքը որոշել է դուրս գալ, ախպեր գնացեք կառավարեք, մոտավորապես վերաբերմունքը սա է։ Այլ թեմաների գալով, պարոն Բարսեղյան, դատախազության տվյալներով մինչև որս կայացված 11 վճիռներով պետությանը մոտ 17 միլիոն դոլար է վերադարձվել եւ գիտեք 100-ից ավելի հայցերել դատաաններում են, այսօր եւս մեկի մասին հաղորդվեց, սա վկայություն չէ, որ թեկուզ ուշացումով, բայց թալանի վերադարձի խոստումը կատարվում է։ Թալանի վերադարձի խոստումը կատարվում է շատ խորհրդանշական ծավալներով, մանավանդ եթե դա համեմատում ենք անցած տարվա վերջին իշխանությունների այն հայտարարությունների հետ, թե 24 թվականը լինելու է բերքահավաքի տարի։ Այդ խորհրդանշական ծավալները ոչ որևէ կերպ չեն հաստատում այն միտքը, թե այս տարին բերքահավաքի տարի է։ Նկատի ունեք 17 միլիոն դոլար։ Այդ 10-11 գործ ասենք, թե հա դա թիվ չէ, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած, ամբողջ խնդիրը իշխանությունների դանդաղգոտությունն է այս մասով, հա, վճռականության պակասն է, գուցե արդյունավետության մեխանիզմների դեֆիցիտն է, այնինչ իշխանությունը ունեցել է ամեն ինչ 18 թվականից այս գործը թափով առաջ մղելու համար, եւ իմ խոր համոզմամբ վճռականության դեպքում, գործ անելու կարողության դեպքում այս պրոցեսը կարող է սկսվել 19 թվականի վերջից։ 19-ին Հայաստանի ազգային ժողովը սկսել է գործել իմ քայլը մեծամասնության հետ, այսինքն Փաշինյանը ունեցել է քաղաքական մեծամասնություն խորհրդարանում հունվարի քանիսից եւ օր ու գիշեր, ես որ ասում եմ օր ու գիշեր, շատերին թվում է, թե ես ինչ-որ եղանակավորում եմ ընդբանանում, չափազանցնում եմ, ինչ-որ օր ու գիշեր, այսինքն այս մասին շատ եմ խոսել, հարգավոր էր քնել ազգային ժողովի շենքում, երեխաների հետ շապատը մեկ տեսակցության գնալ, ծնողների հետ շապատը մեկ հանդիպել, նույնը վերաբերվում էր կառավարությանը, ով չի ուզում, գնացեք տուն, Հայաստանը հեղափոխական փոփոխություններ էր ուզում, այս իշխանությունը այդպես էլ չհասկացավ, որ հեղափոխությունը իսկական սկսվում է իշխանափոխությունից հետո, այս մարդկանց ընկալումների մեջ ու հանրության մեջ էլ, բայց հանրությանը մեղադրելի չէ, էլի կարևորը իշխանություն ունեցողներն են, այն էր, թե հեղափոխությունն եղել է ասենք մայիսին եւ վերջ, գնացինք առաջ, ժամը 6-ին ես փակում եմ, գնում եմ տուն, չէ, հարգելիս, դու չես գնում տուն, դու նստում ես ապօրինի քույքի վերադարձի օրենսդրությունն այնպես ես կատարելա գործում, որպիսի 19 թվի վերջից արդեն կարողանան մարդիկ ասել, որ այո, ոչ մի մուգ եւ ոչ մի ծուկ, այլևս չի պլստում։ Վարչապետը ձեզ հետ համաձայն է, պարոն Բարսեղյան, առնվազն արդյունքի կամ հետևանքի մասով դուք չեք լսել, նա ասել է, որ արդարություն հաստատելու օրակարգը ինքան հրատապ է, որքան 18 թվին, օրերս էր ասել։ Հա, բայց ինքը ասում է, թա 6 տարի հետո, հասկանում եք, այսինքն ակնհայտորեն սա վկայություն է այն բանի, որ իշխանությունը վատ է կառավարել արդարության հաստատման գործընթացը, 6 տարի հետո մարդիկ պիտի այս իշխանությանը 70% քվետային, չեն տալիս մարդիկ, սոցիոլոգիական հետազոտություններն էլ եղածները, հա, ցույց են տալիս, որ որևէ մեկի օկտին քվետվողներից եթե հաշվում են ոչ ամբողջ հարցվածների թվից, շատ-շատ իշխանությունը ստանում է 36-40-40 քանի տոկոս լավագույն թվ, առավելագույնը դա այդ թվում նաև ինչ է անունը, կարող է լինել բանակի 5-6%-ը, որը կտանի իշխանությունը համապետական ընտրությունների ժամանակ, ցավոք բազմաթիվ տեղերում ցախողել է եւ ուշադրություն դարձրել է, մենք խոսում ենք հնարավոր անցումային արդարադատության ծառի ճյուղերից մեկի մասին, ապօրինի քույքի վերադարձի մասին ենք խոսում,
Edansumain artaradatutyan hamakarkը bazmativ ուրիշ ճյուղեր ուներ, որոնք շատ լավ մատուցվել են վարչապետին, ինքը շատ լավ դա հասկացել է, բայց տարբեր գործոնների ազդեցության ներքո որոշել է այդ ճյուղերին ուշադրություն չդարձնել. Իրավապահ համակարգի քննազտումը չի արել եւ այլն եւ այլն, ահագին բան։ Մի քանի ամիս առաջ հազիվ որոշեցին, որ հանրային խորհուրդը կունենա լիազորություն, այսպես ասած ճշմարտության հանձնաժողովի ստեղծման 24 թվականին։ Դա պետք է արվեր 19 թվականին դեռ։ Ինչեր պետք նորմալ օրենսդիր աշխատանք։ Որոշ դեպքերում իրենք իհարկե պատճառաբանություններ են բերել եւ բերում են, թե բա Վենետիկը, բա ԵՍ-ը, բա այնը, բարբերաբար ես ասել եմ, հիմա ելեմ շեշտում, նախկինում ելեմ ասել, Վենետիկը հրամայական ազդեցություն չունի Եվրախորհրդի անդամ որևէ երկրի իրավական համակարգի կատարելագործման ժամանակ ունես, հնարավորություն ունես հարցրու իրենց կարծիքը։ Եթե ժամանակ չունես, իսկ Հայաստանի Հանրապետության դեպքում ակնհայտ է, որ մենք ժամանակ չենք էլ ունեցել։ Բա արել էիք էլ եթե հեղափոխությունը գտնեիք, օրենսդրությունը կփոխեիք, Վենետիկին էլ կասեիք կներ, ես չենք հասցրել ընկեր։ Ընթացքում դունայի, մենք առաջ ենք գնում։ Ոչ, այդ դանդաղկոտությունը, այդ աչքակապությունը, այդ ալարկոտությունը, այդ մեծամտությունը, թե ասենք, մեզ ընտրել են, մենք գիտենք, ժողովուրդն ընտրել է, ինչ է ձեր ուզում, զզվծրիկ թողիկ, էլի, մոտավորապես էս ենք զգացել մենք տարիների ընթացքում։ Դուք նույնը դատավորների մասին կասեք, մենք շաբաթական նիստեր ենք տեսնում բարձրագույն դատական խորհրդի, և ըստ նախագահ Անդրեասյանի, հենց ձեր ասած 6-ն է այս ձևով տեղի ունենում։ Ոչ, դա 6-ը չէ, ոչ, այս մասին շատ է խոսվել, 6-ը չէ։ Դա ընտրովի հատական մոտեցումներ են այն դատավորների նկատմամբ, որոնց վերաբերյալ բողոք կա իշխանությունից, ասենք արդարադատության նախարարությունը դիմում է բարձրագույն դատական խորհրդին, ասում է, խնդրում ենք, էս դատավորը ես ինչ վարկ, ես ինչ գործով կամ… Ընդ որում վերջինները եղել են Քոչարյանի, Սարգսյանի գործերով։ Հիմա վետինգը չէ, վետինգը համատարած քննազտումն է, հասկանում եք, մի բան է, երբ կներեք, հնդկացավարը եփելուց առաջ հատ-հատ սկսում եք ճոգել, այլ բան է, որ լցնում եպում եք, ընթացքում վերջում կամ ուտելիս տեսնում եք, որ մեջը բան կա, հանում գցում եք կողքի։ Տարբերությունը սա է վետինգի և այս ընտրովի պատասխանատվության մեխանիզմների կիրարկման։ Վետինգի մասին բազմիցս խոսվել է, մենք չպիտի ասենք, հարկավոր է, որ վարչապետը մտնի Google, գրի արդարադատության համակարգի վետինգ, անգլերեն գիտի, ֆրանսերեն, տարբեր լեզուներ ուսումնասիրում, բացի եւ իմանա, թե տարբեր երկրներում դա ինչպես է արվել, էլ չեմ ասում այն մասին, որ մինչ այդ իրեն մարդավարի դա բացատրվել է, մասնագետները իրեն դա բացատրել են, և խոսքը միայն դատավորների մասին չէ, իրավապահ համակարգի ամբողջ շղթան պիտի քննազտվեր։ Դու գալիս ես իշխանության կոռուպցիաների միջով, այսինքն բան չես, օտար երկրի չես եկել, չէ՞, հարգելի մեծարգո պարոն Փաշինյան, դու շատ լավ իմացել ես, բաց քո ինչ է, ընդդիմադրի ժամանակվա ելույթները նայր, տես ոչ որպես լրագրող եւ որպես քաղաքական գործիչ 2007-ից կարծեմ, հա, թե ավելի վաղ, մի քիչ վաղ, շատ լավ իմացել ես դրվածքը, դու իմացել ես ոստիկանությունում ինչ այլանդակություն է տիրում, դատախազություն քննչականներում եւ դատարաններում, բա որ մտնում ես այդ սենյակ, որտեղ նստած են այդ հանցագործները, պետություն կոչվող սենյակը, դու անմիջապես չպետք ասես, այնգեր, դու ստեղ ինչ գործ ունես, արի ել գնա, դու դատավոր գիտեք, որ ներողություն խնդրած լինի իր առազների համար, ներողությունը տնենք մի կողմի, և վերջապես, եթե Հայաստանի բոլոր դատավորները լինելու են ամենաարդարները, սրբերը եւ այլն, եւ այդ դատական հանրույթի մեջ, դատավորական հանրույթի մեջ լինելու է օրինակի համար Արտուշ Գաբրելյան, մենք արդար դատական համակարգ չենք ունենալու, ինչ որ մեկը կասի, թե սա առավելապաշտական մղում է, բան եւ այլն, ոչ, ոչ մի խնդիր չես ունեցել այդ համակարգը մաքրելու համար, բացի այն ահապեկումները, երբ ենթականները ասել են, թե այ մարդ չկպնենք դատավորներին, համակարգը կփլվի։ Ճշմարտության Գաբրելյանն էլ է հիմա ԲԴԽ-ի առջև կանգնած նիստ կանը։ Գիտեմ, ես պատահական չբերեցի իր անունը, այդ մարդն է, որը կեղծ հիմքերով մարդկանց կալանավորել է, հա, կամ ասենք ինքը չլինի, լինի ասենք այն գերաշնորհ մնացական Մարտիրոսյանը, բոլոր դատավորները կատարյալ են, ենթադրենք, եւ մի հոգի կա, ենթադրենք Հայաստանի դատական համակարգում, որը բանն է, մնացական Մարտիրոսյանն է, ուրեմն Հայաստանը դատական համակարգ չունի, ես այսպիսի ծանր խիստ մոտեցում ունեմ, ինչու, որովհետեւ կարելի էր համակարգը քննազտել, չի արել, են նախընթաց համակարգերն էլ ունեն, չէ՞, իրենց մեղքի, չի կարող Հայաստանը մարդու իրավունքների եվրոպական դատարանում քրեական գործով պարտվել եւ միայն դատավորը մեղավոր լինի, այսինքն քրեական գործով ստեղ ներ հայաստանյան ատյաններում
դատախազությունը պետական մեղադրողը մերսակից է եղել, քանի օղակով է կարծում։ Այդ ո՞նց եղավ դուք դատավորներին ներողություն, դատախազներին համատարած չեք քննազտում։ Բոլոր մեխանիզմները եղել են կան ու ռոմանտիկ մի բան եմ ասեմ, էլի, հա, ես հավատում եմ, որ մի օր Հայաստանն ունենալու է իշխանություն, որը տնելու է այդ ամբողջը քննազտի մաքրի, կոտորածի մասին չէ խոսքը։ Մարդը պետք է ասի, էլի, եթե ինքը այս գույքը տիրապետում է առանց հիմքերի, ինչ է կարծում այդ դատավորը, իրավունք ունի ինքը արդարադատություն իրականացնել։ Ոչ ոք ոչինչ չի ասում, հարգելի, այսինքն օրենքի մեջ, օրինակի համար, ինչ կլիներ, որ գրված լիներ, էլի, եթե ապացուցվում է, որ ինչ որ գույք պատկանում է ոստիկանության աշխատակցի վերից վար, քննչականի վերից վար, դատախազության վերից վար, դատավորներ վերից վար, ապացուցվելուց հետո այդ մարդու լիազորությունները դադարեցվում են ու արգելանք է տրվում ծմահ, այլևս պետական բյուջեից ֆինանսավորվող որևէ աշխատանք չտալ, մանկավարժ, դասախոս, ինչ է անունը, թանգարանի ուղեկցող, գիտ եւ այլն եւ այլն, ոչ, այդ մարդիկ, որոնք որևէ փոքրիկ այդպիսի նույնիսկ մեղք ունեն ապացուցված, իրենք չպիտի պետական ու համայնքային բյուջեներից որևէ կոպեկ ստանան, դրամ ստանան։ Այս մոտեցումը անընդունելի, անհանդուրժելի է այս իշխանության համար, որովհետև իշխանությունն ասել է շանս տանք, թող աշխատեն։ Ես ինքս որպես քաղաքացի չեմ կարող շանս տալ այդպիսի մարդկանց աշխատելու։ Մի օր երևի կունենանք մենք իշխանություն, որը կանի են, ինչ որ այս իշխանությունը խոստացավ եւ չարեց։ Պարոն Բարսեղյան, խորհրդանում այդ հայտնի միջադեպի Քյարամյան Աղազարյան հետքերով հարուցվել է քրեական գործ, վարույթ ավելի ճիշտ, արդարադատության իրականացմանը կամ գործի քննությանը միջամտել էս հոդվածներն են, բայց սա գուցե առաջին հերթին Աղազարյանին վերաբերի, նրանք անչեն պատասխանատվության իր հայտարարությունների մասով, իսկ Քյարամյանի վարկը չպիտի որ հայտարարությունը նկատի ունեք Աղազարյանի։ Ենթադրաբար, որ Քյարամյանն ասում է, թե տղա այդ համար ինձ միջնորդել են, դիմել են ինչ-որ մարդիկ, որտեղ արդարադատությանը միջամտել է։ Ցավոք մարմասներին գրեթե ոչ մեկը տեղյակ չենք, տեղյակենք շատ-շատ այդ բանավեճին, հա։ Ես կասկածում եմ, թե երբ պետական պաշտոնյային ինչ-որ մեկը դիմում է պարզապես միջնորդելու խնդրանք, այդ միջնորդել բարիտակ, ինչ ասել կարելի հասկանալ, ասենք մեր քերու տղուն մի քիչ լավ նայեք, տեղից սկսած վերջացրած ինչ անեմ քեզ համար, որ մեր քերու տղուն լավ նայեք, այդ էլ է միջնորդությունը, էլ է միջնորդությունը, երկրորդը կարելի է մեկնաբանել որպես կաշարքի առաջարկ եւ այլն եւ այլն։ Դժվարանում եմ ասել, էլի, տխանցակազմ կա միջնորդելու դեպքի մեջ, ասենք ծանոթ է, երկուսին էլ ծանոթ մարդ է, Հայաստանը մի քիչ թափտաս ամեն երրորդ ազգական ու բարեկամ կլինի։ Ու եթե կար, ինչու Քյարամյանը չէր գնացել հաղորդում տվել, այլ խորհրդանում անակնկալ դա ասաց։ Բացատրեմ իմ մոտեցումը։ Ինձ թվում է, որ ստեղ խնդիր ավելի շատ էթիկայի, պաշտոնյայի վարկի բարեվարկության հետ է կապված, քան թե քրեականության հետ, կամ գուցե եկուս կպարզվի, որ կա քրեական բաղադրիչ։ Ինձ թվում է, որ այդ վարույթը հարուցվել է բարեխղճության հանուն, այսինքն բարեխղճության վարտապետությունը հուշում է, որ եղել է նման ռեպլիկ, վարույթը սկսեք, եկուս մյուսօր հազիվ թե քրեական կորս դառնա, մեղադրանք ներկայացնեն ինչ-որ մեկին, առավելևս դիմողին, մի մարդ է ու դիմել է պաշտոնյային, ասում է լավ նայեք, արդյոք դա մեր քրեական օրենսգրքով հետապնդելի է, չեմ կարծում, դիմում է, ասում է արդար դատեք, էլի, այս տղուն, այդ տղեն, այդ տղեն չէ, ոչ են դիմում, ասում են հանցագործ է, բայց ազատեք, սովորաբար դիմում են այն համոզմունքով ու այն պնդումով, թե բանը ինքը այդ մարդը չէ, Աղազարյանի որդու մասին չէ խոսքը ընդհանրապես, հա, դիմողներն ասում են, որ ինքը սպորտսմեն է, ինքը իրեք անգամ չգիտեմ որտեղ ինչ-որ մրցանակ է շահել, ինքը կարգին տղա է, հազիվ թե այդ մեղադրանքը լուրջ լինի պարոն Էսինչյան, հա, այսինքն այդ հանցակազմ գտնելը բարդ է, իսկ Քյարամյանի դեպքում ինչու ինքը չի, գուցե հենց ասածից նման ինքը գնահատել է, որ իրեն ուղված այդ դիմումը որևէ հանցակազմ չունի իր մեջ եւ չի նախաձեռնել նման մի բան։ Իսկ իր վարկը, պարոն Բարսեղյան, չէ, վարկը ուրիշ խոսակցություն է, վարկը բացարձական ընդունելի է, այդ կարգի պաշտոնյան, ընդհանրապես պետական, բայց դրա հետևանքը ինչ պիտի լինի, պետական էթիկայի, չգիտեմ ինչ կարգավորումներ ունեն քննչական կոմիտեում, քննչական կոմիտեի աշխատողների հետ կապված, ճիշտ կլինի, որ յուրաքանչյուր հանրույթ ճիշտ կլիներ, որ ունենար իր բարևարկության կարգավորումները, երևի թե ինչ-որ բաներ ունեն, ես լավատեղյակ չեմ, գուցե իրավաբանները կիմանան, թե քննչական կոմիտեի պաշտոնյան նման հայտարարություն անելիս խախտում է բարևարկության ինչ-որ կանոն, որը ստանձնել է ինքը, պաշտոնը ստանձնելու հետ մեկտեղ, թե ոչ,
Եվ դրանից ինչ պատասխանատվություն է փխում։ Որոշ համակարգերում Հայաստանում կան վարկականոններ, պետական հասարակական կազմակերպությունները բաները թողնենք, որոնք այս կամ այն կերպ քննում են միջադեպը, պարզում են, որ խախտում է եղել, բայց պատժամիջոցների բլոկը բացակայում է, կամ պատժամիջոցների կիրառման մեխանիզմն է բացակայում։ Եթե երկուս մյուսօր օրինակ ինչ-որ մի մեխանիզմով պարզվում է, որ այդ հայտարարությունը, որը ինքը արել է քյարտաբարո խոսույթով, ես այդպես եմ կոչում, մի քանի անգամ ասել եմ այդ մասին, այդ քյարտաբարո խոսույթը, եթե ինչ-որ մի վարկականոնով պարզվում է, քննում են, ենթադրենք մի ինչ-որ կոմիտե կա, ուսումնասիրում է և պարզվում է, որ խախտել է պարոն Քյարամյանը վարկի այդ կանոնը, պատժամիջոցները ինչպիսին են, հրապարակային ներողությունն է, գրավոր հայտարարությունն է, պաշտոնից հրաժարումն է, գուցե ինչ-որ մի ուրիշ մեխանիզմ կա, որը մեր մտքով չի անցնում։ Բանի դեպքում, ազգային ժողովի նախագահի դեպքում քաղաքացու վրա թքելուց հետո, երբ հանրային աղմուկ ելավ, ասաց, ես ուզում եմ ներողություն խնդրել ժողովրդից, չեմ կարծում, թե որևէ կերպ կարգավորած էր այդ ներողության բանը, ինքը իր համոզմամբ ներողություն, որոշեց, որ արժե ներողություն խնդրել, բայց տեքստին երբ հետևում եք, ուշադրություն դարձրեք, մարդը ներողություն չի խնդրում իրականում, ասում է, ես ուզում եմ ներողություն խնդրել, հասարակ բարեխղճությունը և ապաշխարանքը ենթադրում է շատ հստակ տեքստ, ես ներողություն եմ խնդրում, և այդ քաղաքացուց և քաղաքացիներից, Ալեն Սիմոնյանը, եթե չեմ սխալվում, քաղաքացուց ներողություն չխնդրեց, և չկա ազգային ժողովում այն կարգավորման մեխանիզմը, իբր թե էթիկայի հանձնաժողով, պատժամիջոցներով, որի մեջ գրված լինի, շշով ինչ-որ մեկի վրա հարցակվել, իրար ծեծել, խփել, դրանց պատասխանատվությունները մենք այդպես էլ չտեսանք, մնաց դժբախտաբար քաղաքական պատասխանատվության դաշտում, հաջորդ ընտրություններում կընտրեք կամ չկընտրի, ես եմ անում էլի, ամեն անգամ Փաշինյանը խոսում է քաղաքական պատասխանատվության մասին։ Եվ ամփոփելով, պարոն Բարսեղյան, որպես քաղաքասրակության ներկայացուցիչ, այնինչ ձեր գործընկերները Մոլդովայում, Վրաստանում բարձրաձայնում են ռուսական միջամտություն ընտրություններին, սկսած փողով, մինչև ռոպագանդիստական գործիքներ եւ այլն, դուք ունեք մտավախություն, որ 2020 վեցին դա Հայաստանին էլ սպառնալու։ Եվ այդ միջամտությունները և հնարավոր ռիսկեր ուղիղ կախված են այդ պահին, այդ երկրում եղած փաստացի իշխանության վարքից։ Հայաստանի իշխանությունները իրենց վարքով ինչ որ բաներ արել են այդ ազդեցության դեմ, ինչև հիմա, և ինչ որ բաներ թողած են բարձի թողի վիճակում, մատների արանքով են նայում, երևի վախեցել են Կրեմլի կատաղությունից։ Եթե այդպիսի վարք են շարունակելու, ասենք երկու հաղորդում փակենք Սոլովյովից, հա, եթե չեմ սխալվում, այն մնացածը թողնենք մնա, սա շատ սխալ մոտեցում է, մատչելիությունը այդ հաղորդումներին ընդհանրապես պիտի փակվեն, խոսքը պետությունը ուրեմն կործանելու, լուծ արելու կամ պետությունը ոչնչացնելու քարոզի մասին է, այդ թվում նաև դրա մեջ ինքնիշխանության թեմ, ուղիղ կոչերը, բռնությունների ուղիղ կոչերը եւ այլն եւ այլն։ Ես համարում եմ, որ դա պիտի սահմանափակվի արմատապես, այսինքն Հայաստանից որևէ հնարավորություն, բացի ֆիզիկական տեքստեր բերել տանելը չպիտի լիներ։ Իշխանությունը որոշել է այնպես ընտրովի, մասնակի, դեմոնստրատիվ, ցուցադրական, ինչ-որ պատժամիջոցներ կիրառել, երկու հաղորդում պահելը, երկուս մյուսօր դա կարող է լրջանալ, ֆինանսական հոսքերը, որոնց մասին խոսվում է Մոլդովայի և մասնակիորեն Վրաստանի դեպքում էլ են խոսում, ստվերային, կաշառային հոսքերի մասին է խոսքը, տեղի ունենում բանկային համակարգով, ձեռքից ձեռքն էլ կարելի է վերահսկել, իշխանության ձեռն է, այ եթե քննազտած համակարգ ունենար, կկարողանար մարդավարի վերահսկել, իսկ բանկային ճանապարհով առավել ևս, կախված է նրանից, թե Հայաստանի իշխանությունը ինչպիսի դիմադրողականություն կցուցաբերի այդպիսի ինտերվենցիա, ասենք, հա, հայերենը չգտա ես այդ բառին, հա, շատ կախված է իշխանության վարքից, քաղաքասարակությունը իր անելիքը կանի պահաման, բայց ներողություն, մեր լիազորությունները իրավապահների լիազորություններ չեն, մի բան բռնենք տանենք, մեզ բռնելու են մարդ առևանգելու համար դատեն էլի, հա, այսինքն իշխանությունը պիտի անի, հիմա իշխանության իրավապահ համակարգի մեջ էլ մնացել են բազմաթիվ ժամանակին կոռուպցիաներով չաղացած ինչ-որ բաներ ետքծած պաշտոնյաներ, որոնք կարող է շատ լավ էլ երազում են հին ժամանակների վերադարձը, հմի արի երկու քարի արանք
կարող եք ուս մյուսօր նորից ելնի Փաշինյանն ասի պետական համակարգը սաբոտաժ է անում։ Է, կներեք, դուք այլևս ընդդիմություն չեք, էլի ժամանակն է պարբերաբար հիշեցնել եւ չբավարարվել այն ռեպլիկներով, թե ես շատ վշտացած եմ տեղի ունեցածի մասին, Փաշինյանի խոսքերն եմ մեջբերում։ Շնորհակալություն, ցանեցիք մեր զրուցակիցներ՝ Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանը։